Բազմազան նվերներ է պատրաստել Ջուսինադը իր հավատարիմ հաճախորդների համար։ Երեք փուլով անցկացնում է Ջուսի ֆուլ խաղարկությունը իրական հաղթողներով։ Անի Պրոդուկտը իր Ջուսինադ ապրանքանիշով կազմակերպել է խաղարկություն հատուկ իր սպառողների համար, փոխանցելու համար ամառային վառ եւ լուսավոր տրամադրությունը։ Երբեմն արտադրական պրոցեսներն ու բիզնես գործունեությունը տեսանելի չեն լինում սպառողների համար, եւ խաղարկությունը կազմակերպել ենք հենց ուղիղ սպառողներին շնորհակալություն հայտնելու ու սպառողների հետ ուղիղ աշխատանք իրականացնելու համար, փոխանցելով արդեն թանկարժեք եւ որակյալ նվերներ։ Գնելով Ջուսինադի 1 եւ 1.5 լիտրանոց տարայով գազավորված ըմպելիքը ոչ միայն կհագեցնեք ծարավը, այլև կարող եք շահել էլեկտրոնիկա ու կենցաղային տեխնիկա, սմարթ հեռուստացույցներ, սառնարաններ, լվացքի մեքենաներ, պլանշետներ եւ այլ արժեքավոր նվերներ։ Խաղարկությունն արդեն սկսվել է, առաջին փուլի հաղթողներն էլ հայտնի են։ Միշտ գնում ենք Ջուսինադը թոռներիս հրահանգով։ Ամեն անգամ խանութ գնալիս, դա չմոռանաս սոգը։ Պատահական տեսա, սկսեցի արդեն խաղարկությանը մասնակցել։ Գյումրիից եկել ենք, որ միկրոալիքային վառարանը ստանանք։ Ջուսինադը շատ լավ սոկեր է, դրա համար եմ առել։ Ես որ գնեցի այդ սոկերը, տեսան թղթի վրա ինչ որ կոդեր, հետաքրքրվեցի ու պարզեցի, որ դա խաղարկություն է, ու ակտիվացրեցի կոդերը ու պլանշետ շահեցի։ Երկու օրից իրա ծննդյան օրն է, իրան նվեր է։ Խաղարկության մրցանակներն արժեքավոր են, իսկ մասնակցությունը պարզ։ Ջուսինադը գնելուց եւ ըմպելուց հետո խցանի վրայի անհատական կոդը պետք է ուղարկել ընկերության Facebook-ի կամ Instagram-ի հաղորդագրությունների բաժին ու հետևել համակարգի ցուցումներին։ Խաղարկությանը մասնակցելու համար անհրաժեշտ է լիմոնադի խցանի վրա փակցված կոդը ուղարկել Instagram եւ Facebook հարթակների նամակագրության բաժնում եւ սպասել մասնագետի հաստատմանը։ Հաստատումից հետո ուղիղ եթերի շրջանակներում պատահականության սկզբունքով ընտրվում են հաղթող կոդերը եւ շահում են բազմատեսակ նվերներ։ Մրցանակը ստանալու պարտադիր պայման է խցանի առկայությունը անհատական կոդով։ Ի դեպ, որքան շատ լինեն ուղարկված անհատական կոդերը, այնքան հաղթելու հավանականությունը կմեծանա։ Խցանի պահպանման պայմանով եւ մեր նույնականացման ոնց որ ժամանակահատվածում մենք կարողանում ենք բացառել զեղծարարությունները։ Ի դեպ, խաղարկությունը դեռ շարունակվում է, այնպես որ կարող եք մասնակցել ուղարկելով կոդերը եւ Facebook-յան եւ Instagram-յան նամակագրության բաժնում։ Այս անգամ քույրիկն է խաղում, տեսնենք բախտը ոնց է, կշահենք թե չէ։ Երրորդ փուլում ունենալու ենք հատուկ անակնկալ, դրա համար հետևեք մեզ ու եղեք անակնկալների շահողը։ Խաղարկության մասին նորություններն ու հաջորդ ուղիղ եթերները բաց չթողնելու համար հարկավոր է հետևել Ջուսինադի պաշտոնական էջերին։ Գուցե հաջորդ անգամ հենց քո կոդը լինի հաղթողների շարքում։